Արուն Աբրահամյան իրավիճակը կրկին սրվեց սահմանում։ Ինչ կասեք այս պահի դրությամբ, հա՞ տեղ ունեցածի մասին, որտեղ արդեն ունենք 1-0, ինչպես կգնահատեք իրավիճակը։ Երկու ուղղությամբ է իրավիճակը զարգանում, մեկը սոցիալ ուղղությունն է, որտեղ այսօր Ադրբեջանը հրահարել է միջադեպ, ինչի հետևանքը ողբերգական է, այսին ծառայել է զոհը։ Երկրորդ ուղղությունը դա Հայաստանի եւ Արցախի այդ հատման կետն է, առաջնագծի, որտեղ ադրբեջանական կողմը հաստատի հսկի ճանցագրային կետը ձևակերպել։ Իրավիճակը բարդանում է նրանով, որ Ադրբեջանը ըստ երության վերահսկողություն է հաստատում Հայաստանի Արցախ եւ Ադրբեջանի գործողություններով ուղևորափոխադրումների եւ բեռնափոխադրումների վրա։ Պարոն Աբրահամյան, տեսեք ադրբեջանական լրատվամիջոցներն ասում են, որ հայերն են անցակետ դրել եւ դրա պատճառով փակվեց նաեւ այս վերջին հումանիտար կամուրջը, հա։ Արդյոք կա նման բան եւ ինչի մասին է խոսքը։ Ադրբեջանը բնականաբար փորձում է ֆոնդ ձևավորել եւ իր արածը հիմնավորել, որ շատ ճակիղ կար, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը ինքը արդեն 1.5-2 տարի է խոսում անցակետի տեղակայման անհրաժեշտության մասին եւ դա հաստատի իրականացնում է։ Հիմա Արցախը այլևս զրկված է բոլոր հումանիտար ճանապարհներից եւ ինչ պիտի անենք հիմա։ Ինքանը խնդիր է առաջանում, մի բլոկը դա հումանիտար խնդիրներն է, որովհետեւ նույնիսկ շրջափակման պայմաններում ռուս խաղապահները եւ կարմիր խաչը ունեցել որոշակի հնարավորություն, որոշակի լիմիտ եւ սահմանափակող վազագույն չափով ապրանքներ տեղափոխել են, ներկայումս դա բնականաբար չի իրականացվում։ Այս գլխավոր խնդիրը այստեղ քաղաքական է, որովհետև Ադրբեջան այդ անցակետը դնելով ինչ պահանջներ իր վերահսկողությունը հաստատելով, հաստատի գնում է սեփական խաղի կանոններով էթնիկ զտումների իրականացման Արցախը։ Պարոն Աբրահամյան, այն հայտարարությունից բացի ինչ արեցին Արցախի բոլոր խմբակցությունները, դրանից զատ ինչ կարող է անել այսօր Արցախի պաշտոնյան, Արցախի ազգային ժողովը։ Այսօր գլխավոր խնդիրը այն է, որ Հայաստանի այս իշխանությունը հրաժարվել է գլխավոր անձնարությունից, դա Արցախի անվտանգության հրաշխող լինելն է, ինձ դա նաև ամրագրել է հայտարարությունների ձևով, իսկ այդ հայտարարությունները, որոնք հավաստում են, որ Հայաստանը այլևս անձնարություն չունի Արցախի անվտանգության մասով, ինքն Ադրբեջանի համար կանաչ լույս է այս ուղղությամբ գնալու համար։ Մայիսի 10-ին լրանում է Հեյդար Ալիևի ծննդյան 100-ամյակը, կարող ենք մտահոգություն հայտնել, որ Ադրբեջան նամեն ինչ անելու է, որ մինչև մայիսի 10-ը լուծի կոնկրետ խնդիրներ, հա, թե խաղաղության պայմանագրի տեսքով լինի, թե Արցախի ամբողջությամբ հանձնման։ Ադրբեջանը սիմվոլիզմ օգտագործում է, տարբեր իրավիճակներում նա դա տեսել է, չի բացառում, որ իհարկե Ադրբեջանը նաև օգտագործի այս հնարավորությունը, հատկապես որ Հեյդար Ալիևի աստվածասման գործընթաց Ադրբեջանում վաղուց է սկսված, բայց խնդիրը այն է, որ ցանկացած գործընթաց Ադրբեջանը նախապատրաստում է, շատերի մասին վաղ հայտարարում է, բայց մեծ առումով Հայաստանի իշխանությունները այն կանխելու որևէ լուրջ քայլ չեն ձեռնարկել։ Այսօր այս ժահերով երթին փաստորեն կուսակցական բոլոր դրոշները մի կողմ դրած հաջողվեց ընդդիմությանը միասին մասնակցել, սա հնարավոր է նոր ազդակ լինի պայքարի եւ միասնական փողոցային պայքարի ձեր գնահատմամբ։ Սա առաջին մասնական միջոցառումը չէ, որը համախմբում է բոլորին անկախ քաղաքական կուսակցական պատկանելությունից։ Մեր ժողովուրդը տարբեր փուլերով, նույնիսկ վերջին 3 տասնամյակը ցույց է տվել, որ ժամանակ պահերին համախմբում է եւ այս խնդիրը լուծում է։ Եվ կարծում եմ, որ միայն այսօր չէ, որ դա պետք է իցույց դրվի, իսկ իրականում շատ ցանր ժամանակ են ընկալվում, եթե միայն Արցախի ինչի վերաբերում, որտեղ այն պահանջները, որը բարձրացնում եւ իրականացնում է Ադրբեջանը, դա ուղիղ համատանգային սպառնալիք է եւ Արցախի եւ Հայաստանի։ Այս իրավիճակը ինչին այսօր հանգել ենք, հա, ճանապարհների, կամուրջների շրջափակման հետ կապված, նոյեմբերի 9-ի պայմանագիրը որևէ կապ ունի, թե սա նոր զիջումների մասին է խոսքը։ Մարդ
Ինչպես ինի փաստաթուղթը բազմիցս խախտվել է, խախտվել է նաև կոնկրետ այս ադրբեջանական գործողության ժամանակը ցույց է տվել, որ ադրբեջանը որևէ փաստաթղթի, որևէ պայմանավորություն խախտելու տոպոց որևէ խնդիր չունի, կամ յուրաքանչյուր փաստաթղթի պայմանավորություն օգտագործում է ըստ վերական նպատակահարմարության և ըստ սեփական շահերից։ Շնորհակալ եմ շատ։